Ողջունելով կազմակերպության Արցախի գրասենյակի ղեկավարին, ԼՂ արտակարգ իրավիճակների պետական ծառայության տնօրեն գնդապետ Կոմիտաս Կարապետյանը նախ իշխանությունների անունից իրախտագիտություն հայտնեց Հալոտրաստ կազմակերպության Արցախում իրականացրած երկարամյա գործունեության համար, պատասխանատվություն հայտնելով ընդլայնելու համագործակցության շրջանակները։ Իր հերթին Աշբոդին շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար նշեց, որ Հալոտրաստ կազմակերպության նպատակն է Արցախի տարածքում գործունեություն ծավալել մինչև վերջին չպայթած ականի վնասազերծումը։ Ճանաչողական այցի ընթացքում ճշտվեցին և հստակեցվեցին երկու կառույցների հետագա անելիքները ընթացիկ տարում, իմի վերվեցին անցած տարի համագործակցության շրջանակներում իրականացված աշխատանքները, հատկապես ուշադրություն դարձվեց 2016 թվականի ապրիլյան իրադարձությունների ընթացքում որոշ խաղաղ բնակավայրերի հրթիռահրետակության հետևանքների վերացման ուղղված համատեղ աշխատանքների վերլուծությանը։ Եվ վերջում, քանի որ ականների և չպայթած այլ զենք զինամթերքի վնասազերծումը տասնամյակներ պահանջող գործընթաց է, ուստի մենք դատապարտված ենք ապրելու դրանց սպառնալիքի ներքո և պարտավոր ենք մշտապես ցուցաբերել զգուշություն և պահպանել անվտանգության նորմերը։ ԼՂ կառավարության առընթեր արտակարգ իրավիճակների պետական ծառայության տեղեկատվության և հասարակականության հետ կապերի բաժին օր ծրագրի համար։